Իմիջիայլոց վերջերս մտածում էի արհեստական բանականություն դասի ժամանակ ասեցի Ուրանը արհեստականության մոլորակն է, սինթետիկ մոլորակ է, երկվորյակը բանականություն։ Փաստորեն արդեն իսկ հիմքն է դրվում այդ մեծ գիտեք։ Հա, երկվորյակը մենք առաջ ենք գնում, ամեն օր նայում ես հեռախոսներում, այդ տեղեկատվական տարբեր հարթակներում շատ մեծ փոփոխություններ են տեղի ունենում։ Եթե որոշել եք, որ պետք է գնաք առաջ, առանց այդ գիտելիքների հնար պետք է անպայման ստանաք։ Դա կարող եք ստանալ դասընթացների միջոցով, դա կարող եք ստանալ կուրսերի միջոցով կամ համացանցում անթիվ անհամար գրքեր կան, նույնիսկ արդեն աուդիո տարբերակում։ Վերցրեք այն ճանապարհը, բարդ ճանապարհը, հեշտ, այսպես մածուցիկ, չէ, ավելի հետաքրքիր բառ ասեմ, մի անգամ չի գա ձեզ այդ ասպեկտները, այո, պետք է խմորել, բայց հենց պետք է հիմքը ամուր լինի, այդ հիմքի վրա կառուցեք։ Եվ այս օրերին կարող ենք ըստ էության հիմքը, այո, այո, հենց այսօր, այո, ասեմ, որ այսօր, վաղը, մյուս օրը այդ ամենի հիմքը պետք է դրվի։ Ես մոտ 10 տարի, սիրելի Իլոնա, ես աշխատել եմ, սովորել եմ, աշխատել եմ այնտեղ, աշխատանք այն առումով, որ պարբերաբար հետաքրքրված եմ եղել աստղաբանությամբ։ Դեռ 10 տարի հետո, այդ ամենից հետո ես արդեն իսկ եկել եմ հանրային հարթակ եւ 1-2 օրով աստղաբանություն չեն սովորում, 1 տարով չեն սովորում։ Եթե անձը սովորեց ու դուրս եկավ, ասեց ես աստղաբան եմ, ես հաշվում եմ, երեկ մի միտում կար, մի դիտողություն արեցին ինձ, ասեց ինչու այդ հարթակը վերահսկողության չեք ենթարկում, ասեցի, բայց ինչ կարող եմ անել, ասեց բազմամասնագետներ, ասի աստղաբան, որքան գիտեմ, շատ քիչ է Հայաստանում, ասեց թվագիտության առումով, թվային հոգեբան, հենց հոգեբանների հետ ենք խոսում, ասեց մեր հոգեբանության մեջ այդպիսի տերմին չկա, թվային հոգեբան, թվային աստղաբան, չէ, ամեն ինչը իր դերում եւ իր տեղում է գեղեցիկ։ Այս ամենը կա, բայց պետք է լուրջ եւ հետեւողական լինեն։ Այսպես մակերեսային գիտելիքների արդյունքում չեմ կարծում, որ ինչ որ հաջողությունների կհասնեն։ Կդնեք սերմերը, կգնաք, կջրեք այդ սերմերը հողի մեջ ու կտեսնեք կաթիլ-կաթիլ այդ ջրելու արդյունքում եւ ձեր տրված սիրո արդյունքում եւ այն ինչ կատարում պետք է սիրով կատարեն, չափսոսան եւ հավատալով։ Այո, իրենց ուժերին պետք է անպայման հավատան ու գնան առաջ։ Ասեմ, որ անձը երբ որ ծնվում է, իրեն տրված է այդ հնարավորությունները եւ ռեսուրսները շատ են, նույնիսկ խնդիրները տրվում է այնքան, որքան անձը կարող է տանել։ Այդքան էլ տրվում։